Ռուսաստանի և Թուրքիայի նախագահներ Վլադիմիր Պուտինի և Ռեջեփ Թայիպ Էրդողանի հանդիպումն արդեն նախապատրաստվում է։ Այն տեղի կունենա շուտով, ժամկետների մասին կհայտարարվի, այսօր տեղեկացրել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Ավելի վաղ Թուրքիայում դիվանագիտական աղբյուրն էր տասին հայտնել, որ Սոչիում հավանաբար սեպտեմբերի 4-ին նախատեսվում է Պուտինի և Էրդողանի հանդիպումը։ Թուրքական լրատվամիջոցները հայտնել էին, որ Էրդողանը մտադիր է իր ռուս գործընկերոջ հետ բանակցությունների ժամանակ բարձրացնել հացահատիկի գործարքի վերսկսման հարցը։ Մինչ այդ այսօր Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանը նույն հացահատիկի գործարքի հարցով ժամանել է Կիև և հանդիպել Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկիի հետ։ Հանդիպումից հետո Զելենսկին Telegram-ի իր ալիքում տեղեկացրել է, որ Ֆիդանի հետ քննարկել է թե հացահատիկի հարցը, թե Կիևի կողմից առաջ տարվող խաղաղության բանաձևը։ Ռուսաստանի փոխարտգործնախարար Սերգեյ Ռյապկովը նշել է, որ ներկայումս մշակվում է Թուրքիայի արտգործնախարարի այցը Ռուսաստան, սակայն հացահատիկի գործարքի վերաբերյալ Մոսկվայի դիրքորոշումը չի փոփոխվում։ Հացահատիկի գործարքն ավարտվել է հուլիսի 17-ին, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ավելի վաղ նշել էր, որ չնայած ՄԱԿ-ի ջանքերին դրա պայմանները չեն կատարվել, քանի որ արևմտյան երկրները չեն պահել իրենց խոստումը։ Ռուսաստանի ղեկավարը բազմիցս մեղադրել է արևմուտքին ուկրաինական հացահատիկի մեծ մասը իրենց երկրներ արտահանելու համար, մինչդեռ գործարքի հիմնական նպատակը կարիքավոր երկրներին հացահատիկի մատակարարումն էր, որը ըստ Պուտինի այդպես էլ չի իրականացվել։ Ռուսաստանը զգուշացնում է Քիշնևին ավելի խորը չներգրավել Կիևին աջակցելու գործընթացին, ինչը վտանգում է տարածաշրջանը, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, մեղադրելով արևմուտքին Մոլդովային ակտիվորեն ուկրաինական հակամարտության մեջ ներգրավելու համար։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը նաև մեղադրել է Մոլդովային Կիևի ռեժիմի լոգիստիկ հավելվածի վերածվելու համար։ Ռուսաստանին չի կարող չանհանգստացնել նաև փաստը, որ քննարկվում է ռազմական նշանակության ապրանքներ Մոլդովայի տարածքով փոխադրելու հնարավորությունը, հայտարարել է Մարիա Զախարովան, հավելելով, որ ռուս-մոլդովական հարաբերությունների ներկավիճակի մեղքն ամբողջությամբ կրում է պաշտոնական Քիշնևը։ Միացյալ Նահանգները հայտարարել է, որ հոկտեմբերին կսկսի վերապատրաստել ուկրաինացի օդաչուներին F-16 ռազմական ինքնաթիռներով թռիչքների համար։ Պենտագոնի խոսնակ գեներալ Փեթ Ռայդերը օգոստոսի 24-ին ասել է, որ գործնական վարժանքները կսկսվեն Արիզոնա նահանգում։ Ակնկալվում է, որ առաջիկա շաբաթների ընթացքում F-16 ռազմական ինքնաթիռներով թռիչքների համար ուկրաինացի օդաչուների վերապատրաստումներ կանցկացվեն նաև Դանիայում և Ռումինիայում։ Հունաստանը ևս նման պատրաստակամություն է հայտնել։